Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, տեսեք ինչ գեղեցկություն եմ ձեզ բերել։ Այս բույսերը կոչվում են տագետես կամ հայերեն անվանումը թավշածաղիկ աֆրիկյան։ Լինում են միաթերթ և բազմաթերթ, ինչպես տեսնում եք ձեր էկրաններին։ Ունի 30 տեսակ։ Շատ քիչ խնամք պահանջող բույս է։ Ի տարբերություն մյուս միամյա բույսերի, որ մենք աճեցնում ենք մեր պատշգամբներում և պարտեզներում, որոնք ավելի շատ զգայուն են քամու, փոշու, չգիտեմ, եղանակային տատանումների նկատմամբ, սրանք ավելի հեշտ խնամվող են։ Բացի այդ ունեն մի առավելություն, աշնան նրանք երբ հասունանում են, սերմերը ինքնուրույն շպրտում են հողի մեջ և գարնանը դուք ունենում եք դարձյալ գեղեցիկ բույսեր։ Այս բույսերի ծաղիկներից ստանում են սննդային հավելումներ, դեղին և նարնջագույն։ Բացի այդ, ծաղիկները կլանում են ծանր մետաղները և փոշին, այնպես որ ձեր պատշգամբում լինում է մաքուր օդ և գեղեցիկ տրամադրություն մինչև ուշ աշուն։